Рубик Майлян, отважный солдат Родины, наследник славы армянских фидаинов, азатамартик, а затем воин и командир вооруженных сил Армении, он всю свою жизнь посвятил защите арцахской земли. Навирялнер ворасменг, антицмека Рубикнер, тем инкапрумер дранов. Эткан навирвалс панакин, эткан навирвалс мэриркрин, эткан мэц хайнасирицун ирмэч. Инка амбохчучам навирвалсэр ия гордин. Карабахян патриазму ванцац, шат тухов, хор тавур мартер. Майлян Рубика спаэр, вор тэнц спанэр мэр банакин шат-шат эм пэтк, тэ ия мэтацэля кэрпэ, тэ мартакан горцогутюннэри арач хэнтир тэнэлэ. Այն սպաներ, ովքեր որ շատ պիտի իրանից շատ բան սովորեն։ Իր համար հայրենիքը առաջնային դեր էր խաղում։ Ինքը միշտ ասում էր, չէ՞ համար, որ ես չգնամ, ով պիտի գնա։ Ես պիտի առաջինը գնամ մեր երեխեքի համար, ես պիտի պահեմ մեր հայրենիքը։ Հայրենասիրություն էր ուսանում մեր մեջ, որ պետք է հայրենասեր լինել, չգիտեմ, ծառայությունից չխուսափել, խնդիրներից չխուսափել, լինել են ծառայության ամենաթեժ կետերում։ Մայոր Ռուբիկ Մայիլյան, նա առաջին ազատամարտիկներից էր և մարտնչել էր Արցախի ազատության համար։ Ծառայել էր հայրենիքին որպես սպա և զորացրվելուց հետո էլ շարունակեց պաշտպանել Արցախի հողը։ Մարտնչեց 2016-ի ապրիլին և անձնուրացաբար մարտի նետվեց, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը։ Շատ է լինում, որ ինչ որ տեղեր այցելում եմ, անգամ որ ես չեմ ճանաչում մարդկանց, բայց իրենք ճանաչում են ինձ որպես Մայլյան Ռուբիկի տղա, դե հպարտությունը շատ մեծ է այդ դեպքում, որ ամեն դեպքում քո հայրն է նենց արել, որ այսօրվա դրությամբ կարողանում ենք քեզ ճանաչել։ Շատ կարճ ուղի ենք անցել միասին, բայց ասենք ինքը նենց մարդ էր, որ իր հետ կարելի էր միջև վերջ գնացած։ Հայրնասեր, վերցագույն տարով մարդ, նվիրյալ, իսկական սպա, իր պարտականությունների մեջ երազանց իմացություն։ Կրվից ինքը առհասարակ չէր վախենում, գիտեր ինչ է կատարվում, ինչ պետք է անի ինքը, ու այդ ամեն ինչը մեզ էր փոխանցում։ Ես շատ հպարտ եմ, շատ հպարտ եմ, որ այդպես համագյուղացի ենք ունեցել, որ այդպես լավ ընկեր ենք ունեցել, ազգին նվիրյալ, ազգասեր։ Ռուբիկ Մայիլյանը ծնվել է 1969 թվականի մայիսի 21-ին Հայաստանի Սիսիանի շրջանի Բարձրավան, այժմ Մուցք գյուղում։ Գյուղացիներ Հովանես Մայիլյանի և Հասմիկ Կարախանյանի բազմազավակ ընտանիքում։ Ծնողներն իրենց երեխաներին, Արարատին, Լենային, Աբոյին, Մարատին, Ռուբիկին և Արուսին էին փոխանցել հայրենի հողի հանդեպ իրենց անսահման սերը։ Թասիբուներ, հզոր թասիբուներ, дастиракություն ուներ մեծ։ Рубик с детства отличался непоседливым характером. Ловкий, подвижный и очень озорной, он всегда стремился помогать людям и был верным другом. Նույն հայաթիվ, նույն փողոցի վրա ենք ապրել ու միասին ենք եղել, ու կարելի ասել մի ընտանիքում, մի տան մեջ ենք մեծացել։ Շատ խելացի, ու աշխուժ, շատ աշխուժ երեխա։ Այնուտ աչայն էր ինքը, ինքը մեծի տեղը գիտեր, փոքրի տեղն էլ։ Չէր կարա մեկի, ասենք, անշնոր բան աներ։ Հիշում եմ, ծմեր, ծուն, դե ժամանակ ծունը շատ էր գալի։ Սանդալներով դպրոցին կպած էր իրանց տունը, սանդալներով կգար դասի կգնար, երեսները կարմրած միշտ, սենց սիրում էր, դաշտ, սար, ձոր։ Ռուբիկը մինչև 8-րդ դասարանը սովորում էր գյուղի դպրոցում, ուսման մեջ հաջողություններով աչքի չէր ընկնում։ Նա մանկությունից սիրում էր հայրենի երկիրն ու բնությունը և երազում էր հայրենի հողի պաշտպան դառնալ։ Գիտեր, որ զինվորական էր դառնալու, հայրենիք էր սիրում, առարկա բան չէր սիրում, սար, ձոր, դաշտ, ամբողջ օրը դետ էր սիրում։ Рубик был небольшого роста, полноватым, но очень крепким физически, и друзья с любовью прозвали его медвежонок, котот. Это прозвище осталось за ним на всю жизнь. Բառից բունի մաստով շատ ճարպիկ էր, շատ շարժուն էր, շատ ակտիվ էր, շատ աշխուժ էր։ Շատ է պատահել, իսկ ծարել են գնացել միասին սար։ Ունեք ինքը ես ասում էր ճիշտ է, ձեզնից փոքր եմ, բայց ձեր հետ կարամ էլ գործել անեմ։ Որ գնում եմ մի դժվար գործել էր, չէ կարող, ասում էր ես առաջին կետը, ասում էր ես կանեմ այդ գործը, ինքը ու այդքան տարիքից տարիքով փոքր, բայց այդ գործ էր անում էր։ Անգամ իր մականման վերաբերյալ, որ քոթոթ ասել են,
ես լսել եմ իր մարտական ընկերներից մեր միջոցառման ժամանակ, որ խոսում էին, քննարկում են, այդ ժամանակ եմ իմացել, որ Մականունը Քոթոթա։ 8-րդ դասարանից հետո Ռուբիկն ընդունվեց պրոֆտեխ ուսումնարան, այնուհետև զորակոչվեց խորհրդային բանակ, ծառայում էր հեռավոր Կամչատկայում և շատ լավ սովորեց ռազմական գործը։ Рубик вернулся из армии, когда уже началось Карабахское движение. Рубик не мог остаться в стороне. Он стал одним из активистов и вошел в один из первых фидаинских отрядов в Гюмри. Ты банок селорекан, ки шаржумы сказавартен, арабиган шаржумы. Сказби своего Рубика гнать, у нам утанасну тинерьереви гнать Ленинакан. Шаржман сказби. Ռուբոն անդամագրվել է Լենինականի ջոկատների կազմին ու այդ ջոկատների կազմմացար է, դրանից հետո վերադարձավ արդեն իր հայրենի գյուղ։ Որպես հայրենասեր ազգին Հայաստանում, որ կարող մի, չգիտեմ, այն ժամանակ, որ նորերը սկսել, Սիսիա մենակ ռայոնով չէ, Հայաստանի մեջ այն առաջիններից մեկ երևի Ռուբոն էր, որ ինքը իր կամավոր, հիմնականում կամավոր ինքը գնացել էր կռիվ, կամավոր, որ սկյալը ոչ մեկս չենք հասկանում, թե կարևն ինչա, ինչ ալելու վերջը, ոնց հասկսելու, ինչ պետք ելնի, բայց ինքը կամավոր գնացել էր։ Տեղը տեղ չէր տալի, անընդհատ միշտ դրանց մեջ կար ինքը, առաջիններից մեկն էր, հենց կարելի ասել առաջինն էր մեր գյուղից, որ ինքը անմիջական մասնակցություն ունեցավ այդ պատերազմին ու բոլորիս համար դարացավ առաջնորդ։ Երբ Սիսյանում սկսեցին ինքնապաշտպանության ջոկատներ կազմավորվել, Ռուբիկը վերադարձավ Բարձրավան և դարձավ տեղի ջոկատի հրամանատարը։ Նա իր տղաների հետ պաշտպանում էր հայրենի գյուղի մատույցները Նախիջևանի կողմից, և հիմա այնտեղը, որտեղ նրանց դիրքն էր, անվանում են Քոթոթի դիրք։ 88-89 թվականներից հենց շարժման առաջին իսկ օրվանից մենք կամավոր սկզբունքով անդամագրվեցինք երկրապահ կամավորական շարժման մեջ մտանք։ 90-ականներին, երբ ստեղծվեց հատուկ գունդը, մենք առաջի հատուկ գնդի մարտիկներն էինք, ու ընդեղ այդ ջոկատների կազմավորման հետ ինքը նշանակվեց ջոկատի, գյուղի ջոկատի հրամանատար։ Կշիռ ուներ, իր ներկայությունը արժեք ուներ բոլորի մոտ, դե հեշտ չի մի գյուղում ապրես, ճանաչող մարդկանց շրջապատում ու դու կարենաս ղեկավարես իրանց։ Արցախում պատերազմ սկսվեց, և Ռուբիկն իր ջոկատով մեկնեց ռազմաճակատ։ Նրանք մտան Շաղատի Վաշտի կազմի մեջ և մարտնչում էին Արցախի ամբողջ տարածքում, Լաչինից մինչև Հորադիս։ Մարտական խնդիր էր կատարում դեպի Նախիջևանի սահման ընկած այդ հատվածում իր ջոկատի կազմով։ Այդ դրան զուգահեռ նաև ինքը մասնակցել է մարտական գործողությունների ամբողջ հարավարևելյան սահմանների Արցախի տարածքում։ Մասնակցել ենք տարբեր մարտական գործողություններին, տեղ Կորնիձոր Խնձորես գյուղի ուղություններով, հարավային ուղությունով սկսել ենք Գյուլիպերթով, Լաչինով, անցել ենք դեպի Ֆիզուլի, մի խոսքով մինչև Հոգյանդ, Հորադիս, Հորադիս։ Մասնակցել ամբողջ պատերազմին Ղարաբաղյան, ամբողջ խիզախությունները միշտ լսելի են եղել, միշտ տեսանելի են եղել բոլորիս։ 91-ի մարտին ինքը Մոնթի հետ էր, Ղարաբաղի կողմն էր, մենք Լաչին ենք, ինքը Ղարաբաղի կողմ էր գնացել, ու դինա ընդել հպարտությամբ իր մասին, որ հանդիպում էր բան, որ ասում ես ինչ տղա ես, ասում ես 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 մարդ երևի գոյություն չունեցել, որ ազգասեր, ազգին նվիրյալ։ В боях за свободу Արցախը Ռուբիկ Մայլյան стал настоящим военным. Он умел сражаться и командовать. И когда был создан Сисаканский полк, Рубика назначили командиром противотанковой батареи. Иран был нашанаким вопрос Раманатар Меркевым. Церюки тегаканер галуи. Хакатанкайн Раманатарнер или хапартуцюнер вор. Хакатанкайн Раманатар Меркевация. Шат хапарты ингиранов. Рубика Марткоца Зроиц Казмаворец. Нарад Тоноринутян так мияйн фагот хамакаркар. Умикани Мартик. Բայց Ռուբիկը կատարելապես ուսումնասիրեց այդ ժամանակ հազվադեպ հանդիպող զենքը և իր զինվորներին սովորեցրեց օգտագործել այն։ Եվ երբ կազմավորվեց Սիսյանի գունդը, նա դարձավ լիարժեք հակատանկային մարտկոցի հրամանատար։ Նույն ժամանակ զինվորների քանակը քիչ էր, այդ իր մարտկոցում ընդամենը այդ ժամանակ ուներ մի քանի զինվոր, մոտ մի 5, 5 էլ չկար նույնիսկ։ Մենք ֆագոտ ունեինք, առաջի ֆագոտչիկը
սկսել էր պարապմունքներ անել, այդ ֆագոտով պարապմունքներ էր անում, դե մեր համար էլ անծանոթ, ասենք, միջոց էր։ Ու այդ հակատանկային մարդկոց է սկսեց կամաս-կամաս կազմավորվել։ В 1994-м Рубик в Сисиане познакомился с девушкой Тамарой. Они горячо полюбили друг друга и через 2 года поженились. Двух сыновей, Ованеса и Гранта, они подарили родине. И Рубик воспитал из них настоящих мужчин, таких же, как он, защитников родной земли. Հանդիպե հենց այնտեղ ես խանութ էի աշխատում, այնտեղ ծանոթացել ենք իրար հետ։ Ամուսնացել էին 96 թվականին։ Օրինակել ընտանիք ուներ։ Սպա լինելով հանդերձ 2 զինվոր տվեց հայրենիքին։ Երկուսն էլ գերազանց ծառայեցին, իրենց պարտականությունը կատարեցին ու վերադարձան։ Երեխեքի ծնվելուց ներկա չեղե, բոլորի ծնվելուց էլ պոստերում ա եղե, ծնվելուց հետո նորի չելա պոստերից։ Հայրս իմ համար որպես ընկեր ա եղել առաջնային, հետո նոր ծնող, հետո նոր սպա, իրար հետ շատ բաներ ենք արել, աշխատել ենք, ինչ-որ նպատակ ենք դրել, հասել ենք դրան։ Փոքր ժամանակվանից ինձ ու եղբորը շատ էր տանում զորամաս, այդ հակատանկային ուսումնական այդ ֆագոտ սարքով շատ էին կրակում, այնքան էին գնացել, որ արդեն զինվորներին հավասար կարողանում էին կրակել։ Մի բան վստահ կարող եմ ասել, հաստատ կա ներկո հոգի, որ իրա գործը հաստատ շարունակել են։ Ռուբիկ Մայլյանն ամբողջովին նվիրվել էր ծառայությանը։ Նա ռազմական դասընթացներ անցավ Ջրվեժում և ձեռք բերեց հրամանատարական բոլոր անհրաժեշտ հատկանիշները։ Բանակային ծառայության բոլոր 18 տարիները Ռուբիկ Մայլյանը ծառայեց Սիսիանի գնդում և մեկն էր լավագույն սպաներից։ Ամեն ինչ անում էր, որպեսի հաջողություն կամ առավելություն ունենար։ Կարելի ասել զորամասում մատով էին ցույց տալիս։ Գործուղվեց ուսման վերապատրաստման որպես օրինակելի սպա։ Այսինքն ինքը իր պահվածքով, իր կեցվածքով միշտ օրինակ էր և սպայակազմի, և զինվորական անձնակազմի համար նաև։ Օրվա կեսը ինքը զորամասում էր, գալիս էր տուն, նորից կանչում էին տրիվո գա, այս դեպքն այն դեպք շուտ արի, ինքը օրվա մեծ մասը անցկացնում էր զորամասում։ Ճիշտ է, շատ շքանշաններ, շատ մեդալներ, շատ պատվոգրեր ստացել է, թե ծառայության ընթացքում, ծառայությունից հետո, երբ որ արդեն կենսաթոշակի էր անցել, թե պատերազմից հետո, բայց դե ինչ-որ նյութական մեդալ կամ շնորհակալագիր չի կարա բնութագրի այն իրանց արածը, իր արածը, որ արել է։ Ռուբիկ Մայլյան был образцовым офицером, и такими же образцовыми воинами он воспитывал своих солдат. Делился с ними боевым опытом и учил их любить родину, как любил он сам. Չէր թերանա երբեք իր ծառայություններից կամ ինչ-որ գործողություններ կատարելուց։ Շատ բարեխիղճ, մանավանդ իր անձնակազմի նկատմամբ, բայց չեմ պատկերացնում ինչ խոսքեր գտնեմ ասեմ։ Մեծ հարգանք պատիվեր վայելու։ Եղել է զինվորների կողքին, շատ սիրել, հարգել, մեզ հետ շփվում էր որպես իր երեխաներն, իր փոքր տղաները։ Որպես սպա ինքը շատ հանգիստ էր, շատ համբերատար էր, որ այդ ամեն մարդ չի կարում էլի այդ ամեն ինչը պահի, բայց այդ շատ ճիշտ բան է, որ բոլորն էլ են, որ կուզեն այդ համբերությունը, համբերատար լինելը վերցնեն։ Ռուբիկ Մայլյանը շատ ընկերներ ուներ, և ծառայակիցների շրջանում, և քաղաքացիական կյանքում։ Հուսալի և ոգովամուր, նախաձեռնող և չափազանց բարի լինելով, Ռուբիկը կարողանում էր շահել մարդկանց համակրանքը։ Մայլյան Ռուբոն եղել է հավատարիմ մարդ, ընկեր, իսկական ընկեր, բարիզ բունի իմաստով։ Ինքը և կյանքում, և ծառայության ընթացքում շատ բարեհոգի, համեստ, նախաձեռնող, այս կոմպլեքսի մարդ էր ինքը։ Ուսանում էր մեր մեջ հայրենասիրություն, որպես մարդ լինել, օգնել բոլորին, ցանկացածին, անգամ եթե հնարավորություն չկա, հնարավորություն չի ներում, ներածի չափով, մի բան էլ ավել պետք է օգնենք։ Մեծատառով մարդ էր, ինքը մեր հետ ընկերական էր, ընկերական ու հրամաններ են, որ պիտի միասին կատարենք, կապ չուներ էլի, որ խոսքի ինքը կոչումով մայոր էր։ Եվ իր գյուղում ինքը ոչ միայն հարգված, այլ շատ մեծարված անձնավորություն էր։ Ռուբիկ Մայլյանը ձգտում էր խորացնել իր ռազմական գիտելիքները և նույնիսկ զորացրվելուց առաջ հրամանատարական դասընթացներ անցավ Վազգեն Սարգսյանի անվան ինստիտուտում։ 2011 թվականին майор Майляна зорацервец. Рубик Майлян любил Арцах, край, за свободу которого он воевал.
и после отставки вместе с семьей уехал в Степанакерт. Он жил мирной жизнью, работал строителем, но всегда был готов встать на защиту своей второй родины. Тошаки анцнелюц хэто, Гарабага канчумэйран, гэнацинк айнтэх, ашхатумэх, шинарарюцюнум. Ишкан вор гюгум апрэлэнк, иран тэсэлэм, ик мэш тарянасурюцюн унэцэла. Ира хайрянасурюцюн ампагасал иранэц. Երբ 2016-ի ապրիլին Ադրբեջանը հարձակվեց Արցախի վրա, Ռուբիկը նորից զենք վերցրեց։ Նա իր վետերան ընկերների հետ մեկնեց ռազմաճակատ և 3 ամիս անցկացրեց առաջնագծում, պահպանելով սահմանների անդորը։ Մասնակցել էր նաև քառորյա պատերազմին, այնտեղ էլ ունի մեծ ներդրում, մեծ հաջողություններ։ Ինչքան կռիվ լինում էր առաջիններ ինքը գնում, գնաց մատաղիս, ընդեղ կրվեց։ Միչև երևի մայիսի կեսերներ վերջը մնացինք առաջնագծում։ По семейным обстоятельствам Рубик Майлян переехал в Ереван, но недолго он жил мирной жизнью. 27 сентября 2020 года Азербайджан вторгся в Арцах, и майор Майлян вновь отправился сражаться за арцахскую землю. Эли арачина вешер капац горти техней канчец аричи хаджогеманум гнуменг. Это хаджогарец гнац, это верчи иран тесналя. Կարճ ժամանակ եմ իրան ճանաչել, բայց այդ կարճ ժամանակում այնքան շատ բան եմ տեսել, որ ոչ մեկի մոտ չէի տենա այդ ամեն ինչը, զուտ իր այդ հայրենասիրությունը, իր մարդ տեսակը, որ ինքը ուզում էր հայրենիքի համար ամեն ինչ անել։ Զինկոմիսարիատում Ռուբիկ Մայլյանին առաջարկեցին սպասել, բայց Ռուբիկը սպասել չէր կարող և գնաց Սիսյանի իր գունդ։ Նրան հակատանկային մարդկոցի հրամանատար նշանակեցին, ուղարկեցին Արցախի կարմիր շուկա։ Նա սկսեց իր զինվորներին պատրաստել մարտական գործողությունների։ Մեր հակատանկային դասակներ, որ շատ լուրջ խնդիր էր դրված մեր դիմաց, մեզ այդ ընթացքում միացել է Պահեստազորի սպա Մայլյան Ռուբիկը, ով հրետանավոր էր, միացավ հակատանկային դասակին, ոչ թե ինքը իրան սպա էր համարում, դաժե մեր հետ շփվելուց, ինքը միշտ ասում էր ինձ անունով դիմեք, որպես աղբեր, մեծ աղբեր։ Տարիքով մեծ էր, բայց իր շարժ ու ձևը, մեր հետ կատարվելի գործողությունների ժամանակ ուսուցանելու ընթացքում նա մեզնից ավելի ճարպիկ էր շարժվում, ավելի արագ շարժեր, իրանից կարելի էր սովորել ամեն ինչ։ Ռուբիկ Մայլյան, опираясь на свой богатый боевой опыт, учил молодых бойцов сражаться, учил их, как надо беречь себя и бить врага. Это были советы настоящего боевого командира. Душа Дереденька. Ամեն ինչին, ամեն մի փոքր բանին ուշադրություն էր դարձնում, որովհետև շատ մեծ ուղի էր անց ինքը, համատած մեզ, ու անընդհատ շփվելով մեր հետ մեզ բացատրում էր, ինչ պետք է անենք, ինչի ժամանակ, ոնց, ու միշտ մտածում էր մեր անվտանգության համար։ Շատ բաներ սովորեցինք իրանից, ինքը իր գիտելիքները փոխանցում էր մեզ, սովորեցնում էր ամենամանրուքային հարցերը, որոնք մենք աշկաթող էինք արել։ Հոկտեմբերի 9-ին գումարտակը, որի կազմում էր Ռուբիկ Մայլյանի մարտկոցը, ուղևորվեց մարտական գործողությունների շրջան։ Ռուբիկը լավ էր հասկանում, ինչ իրավիճակ է ստեղծվելու և գիտեր թշնամու ուժերը։ Նա զանգահարեց կնոջը և հրաժեշտ տվեց նրան։ Չէ, նա իր կյանքի համար չէր վախենում, նա գնում էր մահվան գնով մարտնչելու։ Հոկտեմբերի 9-ին զանգեց, գիշեր էր, թե գնում եմ Թամար երեխեքիս, լավ գնաես։ Հոկտեմբերի 9-ի գիշերը մենք հրաման ստացանք, որ պետք է մենք ընդհանուր գումարտակով անցնենք ուղղությունը դեպի Հադրութ։ Խոսացել եմ իր հետ վերջին անգամ հոկտեմբերի 9-ին հեռախոսով, ու ինչ-որ տագնապ եմ զգացել ձայնի մեջ, որ միշտ այն ձևի չէր խոսում մետ, ոնց որ միշտ, ու դրանից հետո, դեպքից հետո իր մարտական ընկերները ինձ ասեցին, որ մեքենան նստելուց առաջ մի բան էր ասել ընկերներին, որ աստվածա հասնենք տեղ, մեքենայից իջնենք, ոտքներս կպնի հողին, հաստատ հետ են գալու։ Հավաքվեցինք բոլորս միասին գիշերով, մոտ շատ դանդաղ արագությամբ տրանսպորտով կամոնայով շարժում էինք դեպի Հադրութ։ Գումարտակն ուղարկեցին այնտեղ, որտեղ հակառակորդը խոշոր հարձակում էր ծավալել։ Նրանց շարասյունը ուղևորվեց Հադրութ, բայց թշնամին արդեն փակել էր ճանապարհը, ու նրանք հրաման ստացան վերադառնալ և այլ դիրքեր զբաղեցնել։ Դեռ փոքր մոստ կար, այդ մոստը հասել ենք, ընդդեմից մեզ հրաման հիչեցվեց, որ հետ ենք դառնում,
դեմը փակա, հնարավոր չի առաջ շարժվելու, խփում են վտանգավորա հետ են դառնում։ Անհնար էր դառել Հադրութ մտնելը, խնդիր դրեցին, որ պետք է հետ գնանք։ Չհասցրեցինք հասնենք կոնկրետ նշված վայրը, կես ճամփին Հադրութ քաղաքում։ Հետնահանջ ստացանք, հետնահանջի հրաման։ В ночь на 11 октября колонну обнаружили и атаковали вражеские беспилотники и реактивные установки «Смерч». Рубик Майлян со своими солдатами ехал в первой машине, и именно по ним был нанесен основной удар. Рубик Майлян не успел вступить в бой, но отдал жизнь, выполняя свой боевой долг. Мы с перевалом, который должны были партнерить, мы с арачин мекенаин хапец беспилотника. Это հերթական սկսեց արանքները պաստողելով երկրորդ, երրորդ, չորրորդ, մինչև վերջ կալոնային սկսեցին խփել։ Կամիկաձե կոչվող զենքով մեզ խոցում են, ու դրա այդ մեկտեղ հերթիռային կասետային սմերչով են խփում։ Սկզբի մեքենան մերն էր, 8 հոգի զոհվեցին այդ մեքենայից, ընդհանուր 14 հոգի ենք, 3-ը անհետ կորած են, 3-ը վիրավոր, Մալյան Ռուբիկը ևս անմահացավ 16-երոսների շարքին։ Եվրոպաներ որպես հակատանկային իրոք լավ մասնագետ, լուրջ մասնագետ, հենց այդ հակատանկային դասակի հետ միասին խոցվեց հակառակորդի անութաչ սարքից։ Մարտական ծառայություն մեդալի ասպետ մայոր Ռուբիկ Մայիլյանը հանգչում է հայրենի Սիսիանի պանթեոնում։ Նրա մարտական ընկեր վետերանները և զինակիցները հպարտանում են, որ ծառայել և մարտնչել են լեգենդար քոթոթի հետ։ Իսկ Ռուբիկ Մայիլյանի որդիները պատրաստ են շարունակել հոր հայրենի հողի պաշտպանի գործը։ Հպարտ եմ, որ Ռուբոյի նման հերոս ամուսին ունեմ և իմ տղաների նման խելոք տղաներ, որ միշտ իմ թիկունքին կանգնացեն։ Իրանց պապան ինչ ցանկացել է, ինչ երազանք ունեցել է, հիմա իմ երեխաներն իրականացնում են իրան երազանքները։ Ունենց ստացվեց, գնացինք ծառայության, ես էլ եղբայրս էլ դարձանք տանկիստ, հայրս հակատանկիստ էր, մենք տանկիստներ դարձանք, ես որպես տանկի ռեմոնտար, եղբայրս որպես տանկի մեխանիկ վարորդ, բայց կշարունակենք իր գործը հաստատ ու իր անունը միշտ կգրվի, այդ Մայլյան ազգայունը միշտ կլինի հայոց պատմության էջերում։ Մալյան Ռուբիկին մենք երբեք չենք մոռանա, ինքը միշտ կմնա որպես հերոս, հայրենիքի պաշտպան, որովհետև եթե մենք կարողանանք իրապես պաշտպանել հայրենիքս, ամեն մեկս, մեր հայրենիքը միշտ կմնա պաշտպանված։ Հենց ազգասերություն ես այդ եմ ասում, ինքը հերոս էր, թե մարդ այդ հոգով իր ազգին նվիրել, ինքը հերոս է։ Նա ամբողջ հայ ազգի հերոսն է, որովհետև կյանքի վերջին վայրկյաններն ընդեղ անցկացրել ու պատերազմի մեջ ճանապարհնել, նույնպես Արցախում անցկացրել։ Որպես իր մարտական ընկեր, որպես իրեն ավակ ընկեր, ես կհամարեի, որ ինքը անցել է հերոսական ուղի և հերոսական մի հատ հիշատակա թողած է իր ճանաչողների, մեր բոլորի մեջ։ Եվ բանակում իր հետ ծառայած սպաների համար համոզված է, որ օրինակ պետք է լինի մինչև իրենց ծառայության վերջը։ Մայոր Ռուբիկ Մայլյան, բեստրաշնեի ի սամաատվերժնեի վոյն ի կամանդիր։ Իվո սվիշեննըմ դոլգըմ բիլա սլուժենի է ռոդինի։ Իոն իսպոլնիլ էտաց վոյ դոլգ դո կանցա, ադավ ժիզն վա իմե զաշիտեի ռադնոյ զիմլի ի սվաբոդեի Արցախը։ Իպայտըմու ոն գերոյ։